Sofağı tüm ahmet istirer misliğinler. Aspisi portütünde mekan kum işliğine. Ben çek bir saatte göçmen İmanalı boş aslat mescid olayım. Vez bu pisi astun ne bir ahreştak değil mi ses portun ne zamanak çener diravek pandar tutneyim ne çık. Yes nori kahpuru ara çelem asın. Ne çi parı bitse gelderek pev. Ne çi hazar yirku hazar karaktan vamer ağırlık haur yirku ar çekkarı ne çi böyle biteri bitse. Namana for sosyal artık karar et bıçar bilir anı. Միատ եղբայրը իրատան դրան զամոքները հանել էր սա եկեղեցու։ Իրան ասում են աղբայր դրանը թի զամոք չես ունի, բանալի չես։ Ասպեր իմ տանը բանալի պետք չի, հրեշտակները պահապանին։ Ով գալիս ասում է, չէ ասում է, հրեշտակները իմ դուրը դիկտունը պահում են, բանալին ինչ եմ անում։ Վերջը եղբայրները խոսում են ինչ անեն, ոնց անեն, կարողություն դեր իմաստությունա տալիս։ Մի եղբայր գասերան ասում այ աղբեր ջան ասում է այդ քո դրանը մի հատ ծամոթ դի թե այդ հրեշտակները չկային ես դեթան ուշ ծա նորինքը ամուսնու մա վերն ու ծամոթ է ուրեմն մենք այսօր ունենք հյուրեր մե արամ եղբայրը իրանց եկեղեցու անդամներով այսօր մեր մեջ հյուրեն հյուրան այդ մեր մեջ այսօր Adam yapayla, yeter tutayım zinat bitse. Mekbet kapı açtığımı kesiyor, hiç pes bir şey sıksın. Ağut ko, vadi, minçe ve ağutele, minçe ve ağutele, mekbet kapı mersertleri patrasına gidiyor. Kari çeyip orası lazım, ne yapıyor, benim ciğer kuruş yapayla. Annen varsa Betka kartam sağımız 67'siz. Yep betka kanun kağıt. Sağımız 62'siz. İrabi imansız Լրիկ միայն աստծո կսպասես։ Անկերերի փրկությունս։ Իրավի անի իմ դեմս փրկությունս։ Իմ ապավենս է։ Բնավ պիտի չսասանի։ Իրանք կարդ են լացում սահամս է, իրանց լեմբես։ Միչև երբ մարդու վրա պիտի հարցակի։ Դուք ամենքդ, որպեսի կոտրտեք զանիկա։ Ձեռաս պատի ու խախտած ցանկապատի պես արդարեք իր բարձությունեն ձգեր կծրակեն, ստություն կսիրեն, իրենց բերնովը կորկնեն, բայց իրենց սրտովը կանիցեն, ով իմ անձս միայն աստծո սպասեն, վասնզի անկեր իմ հույսս, իրավի անին վեմս ու փրկությունս, իմ ապավենսը դիտի չսասանի, աստծմեն իմ փրկությունս ու պարտս, Իմ զորությանս վեմը ու իմ ապավենս աստված է։ Ամեն ժամանակ անոր դուսացեք, ով ժողովում, անոր առջև սրտներիդ բացեք, քանզի աստված ապավեն է մեզի, արդարե բրամիկ մարդիկը փուչ են, ազնվական մարդիկը սուտ են, եթե կշրտքի մեջ դրվելու ուլան, ամենքնալ ունայնություն են թեքերին, հարստահարության մի հուսակ, հապշտակության վրա փուչ, հույս մի դնել, հարստությունը եթե շատնա, սրտերի թող չվստահի անոր, մեկ անգամ խոսեցավ աստված, երկու անգամ լսեցի ասիկա, թե զորությունը աստծոտ ու պատկանի, ողորմությունն արդուկը թե ով տեր, վասնզի ամեն մեկ ու իր գործին համեմատ հատություն կնես, խնդրում եմ կանոնի գործի սիրելներ,
ինչպես տեսեցիք Սամուսի մեջ գրված խոսքերից, որում մերանցը միայն Տիրոջն է ապարում, միայն Տերն է, որ մեզ փրկում է ամեն չարից։ Հիմնական միտքը այս Սամուսի մեջ դա է։ Եվ երկրորդ միտքը, որ այս Սամուսից կարող ենք ընդունել ու մեր մեջ կյանք դարձնել, սա է, որ Աստված չի արգելում մարդուն հարստանալ, նույնիսկ ինքը օգնում է մարդուն հարստանալ, նույնիսկ օգնում է նրան, հարստություն է տալիս Աստված ինքը, բայց ասում է, եթե հարստությունը շատանա, սրտերին թող չվստահի այդ հարստությանը, ասպայ ձեր ունեցածին ձեր հարստությանը մի վստահեք, թե դուք հարստանաք եք, մի վստահեք։ Դա այսօր կա, վաղը չկա, այսօր Աստված կարա տվել է, վաղը կարա վերցնի։ Քո սիրտը պետք է այսպիսի բաների հետ կապված չլինի, ոչ աշխարհի հարստության հետ, ոչ ունեցվածքի հետ, ոչ մի բանի հետ, այս աշխարհում մենք ոչինչ չունենք, որ կարա մեզ պահի։ Երրորդը, որ կարող ենք այս Սամուսից քաղել, վերցնել, դա այն է, որ ասում է Աստված մեկ անգամ խոսեց, հա, երկու անգամ լսեցի։ Եթե դու Աստծուն հարց ես տալիս ինչ-որ մի բանի մասին, և Աստված քեզ մի անգամ պատասխանում է, հարկավ, եթե դու հարց տաս, նա քեզ պատասխան պիտի տա։ Եվ այդ պատասխանը առնելուց հետո այո կամ ոչ, այլևս մի փնտրիր երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ նույն հարցը նրան տալու։ Եթե արդեն քեզ հայտնի է, քո հարցի պատասխան Աստված քեզ մեկ անգամ ասել է, նա խոսում է մեկ անգամ, եւ դու երկու անգամ պետք է սա ընդունես, ու երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ նույն հարցերը նրան չտաս։ Ինչ պետք է, ինչ կարիք կա մարդուն նույն հարցերը Աստծուն տալու պատասխանի մարդ, եթե դու գիտես երկու անգամ, երկու հավասարաչորսի ինչի համար նրան հարցնես։ Հիմա բացարա սիրտը և խոսիր Աստծո հետ, թող Աստված այսօր օրհնի քեզ, թող լեցնի քո սիրտը։ Այս հարստությունը ոչ միայն դրամի, գումարի, ոսկու հարստության մասին է, ապուստի հարստության մասին է, այն նաև ոգևոր հարստության մասին է, որ քո իմացածի վրա, քո գիտելիքի վրա, քո իմաստության վրա, որքան էլ որ դրանցով հարստացած լինես, հույս չդնես դրանց վրա։ Պողոս Առաքյալը ասում է, եթե մեկը կկարծեր, թե ինքը բան չգիտեր, ինքը բան նա չի գիտեր, եթե մեկը կարծում է, թե ինքը մի բան սովորել է, ինքը մի բան գիտի, ինքը ոչ մի բանը չգիտի, Աստծո մոտ մեր իմաստությունը ոչնչություն է, զրոյ է, մենք ոչինչ ենք։ Շատ աշխարհի գիտնականներ հաշվարկներ են անում, չգիտես ինչեր են անում, մեկ էլ դեսպես ասում է, այս քարը, որ եսի չանքից գտել են, 39 միլիոն տարի առաջ է այս քարը ընտեղ, չգիտեմ այդքան արյա պատմություն ունի այս քարը։ Ինչի 49-ը, չի 50-ը, չի 60-ը, ո՞րն է ցանի, որ 39-ն է, 39-ը, 40-ը, չի 35-ը, չի 39 միլիոն, այդքան տարի ո՞նց որոշեցին նրա տարի։ Աստված ասում է, որովհետև մարդին չուզեցի ճշմարտությունը ընդունել, ես նրան զորավոր մոլորություն պիտի ուղարկեմ, որ նրանք սրբության ավանդա։ Իսկ նրանք, ովքեր որ գնում են ճշմարտության ետևից և ուզում են Տիրոջ հետ քայլել, նրանց համար այլևս չկան սահմաններ, չկան արգելքներ, չկան ոչ մի բան, այնտեղ խաղաղություն կա, այնտեղ երջանկություն կա, այնտեղ ազատություն կա, այնտեղ սրբություն կա, այնտեղ կյանք կա, այնտեղ Հիսուսը կա, որտեղ Հիսուսը կա, քեզ ոչինչ պետք չէ, որտեղ Հիսուսը կա, եթե Հիսուսը կա քո սրբի մեջ, քեզ գիտություն կամ իմաստություն պետք չէ, որովհետև Հիսուսը քո մեջ, ինքը արդեն իմաստություն է։ Ինչի համար ասում, երբ որ դատարանները դատավորների առջև կանեցրեք, նախորդ մի մտածեք, թե ինչ պիտի խոսեք, Սուրբ Հոգին, որ ձեր մեջ նա ինքը պիտի նախորդ ձեզի ասի, թե ինչ պիտի պատասխան տա։ Այսինքն ձեր իմաստությունը, ձեր զորությունը, ձեր գիտելիքը, ձեր ամեն ինչը Աստծո հոգին է, որ ձեր մեջ է ապրում, Աստծո խոսքն է, որ ձեր մեջ է ապրում, Աստծո խոսքը, խոսքը ինքը Աստված Քրիստոսն է, ալելույա։
հիմա ձեր լույսները դրած Աստծո վրա, դրած Աստծո խոսքի վրա բաց արեք, այն երկինքը սպասում է, հիմա խոսացեք իրեն, փակեք ձեր աչքերը, ձեր շրջապատը թողնես, տեսանելի բաները ձեզ չխանգարեն կապվելու Աստծո հետ, կապվեք նրա հետ, նա ասելու բան ունի ձեզ, իսկ դուք ասելու բան ունեք իրեն, ինքը անհամբեր սպասում է, թե դուք իրեն ինչ կասեք, եւ ինքը ձեզ ինչ պատասխան կտա, ինքը ունի բոլոր պատասխանները ձեր բոլոր հարցերի, մի վախեցեք, մի ամաչեք, մի քաշվեք, նա սպասում է ձեզ, բացեք ձեր սրտերը, բացեք ձեր բերանները, խոսացեք, եթե մեկը բարձրաձայն ուզի սրա մասին ասել, հայտնապես մենք բոլորս կասենք ամեն։ Եվ այս պաշտամունքի ընթացքը խնդրում եմ, վերցրու քո սուրբ ձեռքերի մեջ,
այն հյուրերը, որ այսօր մեր մեջ բերել ես Տեր իմ Աստված, եւս մեկ անգամ Տեր ապացուցում է քո սերը մեր համտեշներ, որ դու այդ եղբայրների հետ եկեղեցու միջոցով այսօր այցելությունը սանում ես, ցույց տալով Տեր, որ քոննա երկրի վրա ամեն բան, ամեն ուժ, քո փառքը Տեր իմ Աստվածս մեր կյանքում պիտի հայտնվի Տեր Հիսուս, քո փառքը պիտի հայտնվի Տեր Հիսուս, որովհետև մեր ապավենը դու ես, մեր փրկությունը դու ես Տեր։ Մեր իրինաքրոջ աղջիկը ծննդաբերելու ժամանակները մոտեցել է, խնդրեցին, որ իր համար աղոթեն։ Մենք ունենք նաև ուրիշ այլ ողսեր, և դուք էլ կարող ավելացնել ձեր ողսերը, ինչ որ հիմա խնդիր ուրիշից պիտի լինի ձեզ։ Մենք հիմա խնդրում ենք բարի ազատում իրինաքրոջ աղջիկը համար, որ մեր իրինաքույրը տատիկ պիտի դառնա։ Խնդրում ենք Տեր իմ Աստված, որ քո ձեռքը նրա աղջիկա վրա լինի, Տեր, նրա թորնիկի վրա լինի, առողջ թորնիկ ծնվի, և վնասան ծավակ մեզ արեք։ Խնդրում ենք բոլոր մյուս հոգսերի համար, խնդրում ենք վերջապես Տեր իմ Աստված, մեր ալեսի համար, Տեր, խնդրում ենք բացակա հիվանդները հետի համար, որ ես ուր չկան մեր հետոյքի, հետոյ երկոր որդին, Տեր իմ Աստված, ծավակը Տեր, վեր մեկ բար չէ, ուրիշ երեխաներ եմ կանդեր, որ որ կարիք ունեն, վրջկության կարիք ունեն, Տեր, դու այցել իր ամեն մեկի Տեր, խնդրում ենք Տեր, այստեղ այս եկերացում ամեն մեկ ունի առանձին իր հոգսը, առանձին իր ձեր իր ցանկությունները ունի քո առջև, որ դու զենար, որ դու իրակյանքում անեիր, Տեր, հիմա խնդրում եմ, լսի դու տես, Տեր, ողորմա Տեր, այցել իր Տեր, լսիր ամեն մեկի հոգսը, Տեր, որ հիմա ունի, խնդրում եմ, Տեր Հիսուս, այս մոտակա մեկ ժամը վերցրեք քո սուրբ ձեռքերի մեջ, և այս մաշտամունքի մեջ դու փառավորվիր, ու դու մեծարվիր քանզի արժանի ես հիմա, և միշտ, և հավիտյանս հավիտենից, լսեք ժողովուրդ ջան, հարաբանության երկրորդ դիշարանություն, նորին եղբայրը մայրիկի հետո մեր հյուրերից, Քրիկի անունը, մեր ելնակ Քրիկը պետք է ասի երգեր երգի ես անում։ Հիմա ինչ լեզվով պետք է խոսենք, նկատում եզիկ է դավալից, կամ յատը զելով պերևոտ, Если на русском говорить, там кто-то не понимает на русском. А на сей момент, по-моему, так. Че, вопрос у нас? А, хорошо. Пастор говорит, когда буду проповедовать, буду говорить сейчас на русском слове. В общем, я хочу представить. Сидели не тесор, чат, ехал спас вас Юрелюме. Мерси, Лили, ես ուզում եմ նախորդ ներելություն խնդրել, որ այսպես ստացվեց, հավատացեք, երբոր ենք դեր չեմ տեսել մոտիկից, ժամը երկուսից մենք էստեղ էինք, ժամը երկուսից էստեղ էինք, ես իմ ընտանիքով պատրաստվում էինք, որ ես դիմավորենք և անցած դերքը պատահեց, ներող կլինեք, շնորհակալ եք ձեր աղոթքերի համար, որ երեխան դեպորեց, պիտի մի երգ երգեմ, որից հետո ես կուզեմ հանձնեմ ծառայությունը մեր սիրելի Ելենքիրոջը, մինչև իր գալը, ես երկը ուղարկեցի խումբ և բոլորը լսեցիք շատ հետես հավանեցիք, շատ սիրեցիք, այսօր կենթանի կտեսնեք, մեր Քրոջը ծառայի ես համար, որ Էլեն Քրոջի երկինուց հետո քոսի Արամ եղբայրը մեր, Արամ ջան պատրաստի, որ Էլեն Քրոջի երկինուց հետո, քանի հատ որքի երկես քույր, այստեղ բան չկա, այստեղ արկել չկա, քանի հատ ուզում ես երկին, եթե մեր դա, որից հետո արդեն մեր Արամ եղբայրը քոսի։ Այս մի երկ երկեմ, այս երկը։ Ես դիտի ուստա նապուցիտ պայով, եթե հողջել ես ճանապարինը։ Thank you.
Ուսինեն բոլորդ հասկանում եք, թե ինչ չէ։ Միան դեպքա շատ եմ ցույց եք, ասում եմ եկեք դիրոջ փարաբանենք, դավայց սլավի բոգը։ Շատ աշխուժեք, ասում եմ աշխուժեք, ես ուզում եմ դուրս գա, եկեք միասին ուղղակի հեշտ բարեր են, եկեք Իսուսին փարաբանենք, որովհետև ինքը արժանի է, ճիշտ ասած այս աշխարհում այնքան բաներ կան, որ ձգում են մարդուն, բայց հետո երբ որ հետ ենք նամոսնում, չէ մեր դեր ավել լավական, թե այս աշխարհը ինչ որ մեզ է տալիս, եկեք տիրոջը փառաբանենք, դավայց ես սլավիտ Բոգը։
Ձեզը այնքան կարևոր է մեր հոգևոր կյանքի համար, մեր համար, մեր հավատացյալների համար, որովհետև այս շատ դարդեր ունենք, թեկուս հավատացանենք, էլի դարդեր ունենք, խնդիրներ ունենք, ու ասում ենք, Տեր, օգնի, Տեր, հասի, Տեր, էս արա, այն արա, բայց Աստված ասում է, ինչ հոգս ունես, ինչ ցավ ունես, ինչ խնդիր ունես, ինձի դու, որովհետև ես գիտեմ, քո կյանքի իմ ձեռքերի մեջ է, ես քեզի ստեղծել եմ, ես գիտեմ քո բավը ճանապարհը, ինչ ես մտածում, օ դու մարդ, ու Աստված ասում է, հոգսերդ հանձնի իմ վրա, ես գիտեմ ամեն բան.
ես շնորհակալ եմ Տեր ջան, որ ապուկուն են քեզ տեսնեք Հիսուս, որ ապուկուն են Տեր ջան, քո ճանապարհը գնանք Հիսուս, որ դու ամեն մեկին ընտրեցի, ասես իր ով որ հավատակը բրկվի, Տեր շնորհակալ եմ ամեն մի հայվածի համար Տեր ջան, որը որ Հիսուս իր ապուկունի կողմը լսի, քո խոսքը լսի Տեր ջան, շնորհակալ եմ իմ ազգի համար, շնորհակալ եմ բոլոր ազգերի համար Հիսուս, որ որ դու ստեղծել ես Հիսուս, ու քո ձեռքերի մեջ ես պահում Հիսուս, մարդիկ ես շնորհավատում ես, դու իրանց սիրում ես, օգնում ես Տեր ջան, օգնել որ քեզ հետ ընդունենք Հիսուս, չնայեք ինչ որ ուրիշներն են ասում, որովհետև եթե դու քո պլանը կատարել ես, անցնել ես Տեր ջան, ուրեմն կկատարես ես գիտել Տեր Հիսուս, ինչ որ դու դրել ես մեր կյանքում, կկատարես դրա համար շնորհակալ եմ Հիսուս, շնորհակալ եմ Տեր ջան, ինչ որ արել ես մինչև այսօր Տեր, Փառքը լինի Հիսուս, ամեն ինչի համար փառքը շատ լինի Տեր ջան, օգնի Տեր, որ ճանապարհը մեջ չգտնվի, այլ քեզ հետևել Հիսուսի անունով, ամեն։ Երկես շատ որ դուք ես Աստված օգնի, մենք շատ ուզենենք, որ ամեն Կիրակի գայել երկու մեր եկեղեցու ծառայություն անեիր, օգնեիր մեզ, եթե կա հնարավորություն եկեք, ամեն Կիրակի եկեք ծառայեք մեր եկեղեցու, կարիք ունեք, չէ նորի կարտեր, դու նվագում ես, չէ, բանի վրա, աղոթենք, եթե դերը կամենում արի սկսի, մեր մոտ արի սկսի ծառայություններ անեիր, նվագի երկի, մենք հետ ես կողնում։ Արամ եղբորն եմ ուզում հրավիրեն, չէ։ Արամ եղբորը սկսկը պիտի լսենք, նորի կահպերտում էլենդի գործում ես, երևի արի որ ընգեր եվ կարգման ես, որտև Արամ եղբորը հայրեմ տիկուս ես, չէ։ Բորձիք, եթե չստացվի, նոր բան կարես, ուսեր եմ կարգման ես, չտացի, անգլերը մի խոսակա, անգլերը չտացի, որ կգանգլոսերը, ուսերը չտացի, կերմաները։ Շատ ուրախ ենք, որ իրանք մենք ստեղ ունենք, պարտներ ասում, որ ասաց մեզի շատ ասիրում, ասաց մեզի ներումա, մեզի ողտնումա, օգնումա, հասնումա, էլի ներումա, էլի ոտքի ականացնում, ասումա գնա, իկանգնի, հետև մինայ, գնա, ես քեզ սիրում եմ, դու իմ զավակն ես, ես քո հետ եմ, քեզի ոչ մեկ չի կարա ականացնի, որ ես իմ ձեռքը քո վրա եմ, ով կարա քո դեմ լինի, ոչ մեկ, եւ ասումա իմ Աստվածը, հարկ մեր սիրուն, հարկ մեր տիրոշ Հիսուս Քրիստոսին, որ մեզի շատ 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 ասիրումը, ամեն, Տեր է լավ Աստվածը, չէ լավ պապայա, մեծ սրտով պապայա, որ սիրումա, օգնումա, ներումա, մեր սխալները ջնջումա, ու իշքան ընգացես, իշքան սխալներ գործում ես, մեր Տեր ասումա, արի տղես, իմ ճանապարհը քո համար բաց է, իմ դռները քո համար բաց է, արի ես քեզի կօգնեմ, արի ես քեզի կսովորացնեմ, արի ես քեզի կօգնեմ ու քեզի կուղարկեմ, բայց դու ինձ լսող մնա, լսող մնա, ինչ ուզում ես անես, ինձ լսող եղի, ոնց խոնզ եղ պարեր երկումա, ես ուզում եմ տեսնել Տեր, կամ որ մեր քուրը նոր եկեց, ես ուզում եմ տեսնել քեզ Հիսուս, ասու խոսքը մեզի դրա պատասխանը տալիսը, ոնց կարանք մենք մեր տիրոջը տեսնենք, դու գիտեք, չէ ոնց կարանք տեսնենք, գիտեք, եկեղեցի գնալով ասում կտեսնենք, ես գիտեմ, հավատում եմ, որ չէ, եկեղեցի գնալով մեր տիրոջը մեր Հիսուսին չենք տեսնի, երկենով Հիսուսին կտեսնենք, երկենով է Հիսուսին չենք տեսնենք, քարոզելով Հիսուսին կտեսնենք, քարոզելով է Հիսուսին չենք տեսնենք, ասու խոսքը ասմա, ամեն մարդ, ով որ մաքուր ապրի ասու դեմ, ինքը կտեսնենք,
ինքս սովորեցեմ։ Սովորեցնում եմ քո որին ձայնը լսես։ Իմ կամքը ճանաչես ու առաջ գնաս։ Ես քեզ կօգնեմ, կլցնեմ իմաստությունով, կլցնեմ սերով, կլցնեմ խաղաղությունով ու դու կեթաս։ Բարմեր ասում, որ Աստված այդքան համբեր ատարա մեր հետ։ Ինչքան շատ ես հիշում եմ, որ ես անցալով մեկի նեղացնում էի, մի սխալ էի անում, կամ մի մեղք էի գործում, այնպես դատարկ էի իմ մեջ զգում, այնպես մեղավոր էի ես ինձ զգում, ու մի բացում էի Սաղմոսը, ոնց է Դավիթը, որ մեղք է գործել, գնում Աստծո դեմ ու ասում է Իսուս, համ քո առջև, համ ամպերի առջև եմ մեղք գործել, ներիր, այնպես էլ ես գնում էի չոքերիս էի կանգնում, ասում էի դեր, ներիր, ես քո առջև դեմ մեղք եմ գործել, ու իմ տիրոջ առջև մեղք եմ գործել, ներիր ինձ, մաքրիր, ու դրանից հետո, որ ես ամբողջ հոգով հետո այդ Սաղմոսը կարդում էի, ոնց իմ խոսքերը, սիրտս է լսվում ուրախությունով, սիրտս է լսվում խաղաղությունով, ու ես դրա համար կարող ասեմ, իմ Աստված հիանալի Աստված է, իմ Աստված իմ մեղքերը մաքրել է, իմ Աստված իմ մեղքերը ներել է, շնորհակալություն, իմ Աստված իմ մեղքերը ներել է, որ հենց որ մենք գալիս ենք մեր տիրոջ առջև ու ասում ենք Տեր, այստեղ ես սխալ եմ գործել, իմ մեղքը անունով ասում եմ տիրոջ առջև ու ամբողջ սրտով խնդրում եմ տիրոջից ներողություն, դեր են ինձի ներումը, ու ես ուրախանում եմ ու գնում եմ շարունակում եմ իմ ճանապարհին իմ տիրոջ հետ, Փառքն Աստծո, իսկապես շատ ուրախ ենք, որ մենք մեր Իսուս Քրիստոսին ճանաչում ենք, որ մենք ոչ թե եկեղեցի գնալով ենք ուրախանում, այլ ոչ թե հավատացյալ լինելով ենք ուրախանում, այլ իսկապես որ մենք Աստծո հետ շփում ունենք, Աստծո հետ կապ ունենք, որ դու ամեն հարցով, ամեն խնդիրով, ամեն խնդրով կհազգաս քո Աստծո մոտ, ու Աստված ամեն ինչը գիտի և ինչ ոնց պատասխան տաք է։ Շատ վաղ մենք մարդկային ենք ու անհամբեր ենք, ասում ենք ուրա Աստված, օրինակ Իսուս, մենք եկանք հասանք, ասում ենք երեխեք փախել, ասիք եկեք աղոթենք, աղոթում ենք Տեր Աստված, իմաստություն դուրս, որ ճանապարհով գնանք, ոչ մի պատասխան չկար, հետո վազում ենք, ես մի հատ երեխուն տեսա փոքր, արածուցի Իսա վազեցի, նորին նրա ասում են ինքն է վազի, ես էլ ապետեմ վազում, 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 մեկ ինք ներում եմ էլ երեխուն, էլ երեխան ինձանից հավախերը պախտում, ասում են, եկան պտեցի, ասում են հեն, կեզ ենք մանգալի, ես երեխան ինձ իտենում ասում են, թում ես, ինչ ես ինձանից, էդ երեխուն, մեկի նորիկ ասում են չէ ինգիչի, ես երեխին վախիցած, գիտեր թե եկել եմ իրան, դեկար եմ, ինչ եմ, չի գիտեմ, ինչ եմ ուզում ասեմ, էդ էլ անցավ Աստուն ասում, Աստված ջան, որ ես գիտեի թե երեմ ես այրեխին, ասիք փառք ասում են, Աստված մեր աղոտքը է լսեց, էդ էլ չէ հա, ոչինչ ասում եմ, ինչ ուզում ալինի, մենք պիտի մանգան, ասում եք հիլա մեքենան նստենք, մեքենան ֆրանք, ֆրանում ենք, Հովսեփ եղբայրը ասում է, չէ, ինչ ունի երեխա, չեն գտնի էսենց, պոլիցիան դենել են մանգալի, ասում չեք էլ մանգալի, մեկ է զանգա գալի, բա հետ եկեք գտանք երեխում, հա, ինչ եմ ուզում ասեմ, մարդկային նայելով, կսես, ես ուրա ձեր Աստվածը, բայց Աստված ասում է, իմ ճանապարհը ձեր ճանապարհը չի, իմ ժամանակը ձեր ժամանակը չի, ձեզանից ինչ է հասնում, այն, որ ինձի վստահեք, այս հենց պահերին վստահեք, դժվար պահերին վստահեք, հեշտ պահերին վստահեք, որ դուք լավ ապրում եք, լավ աշխատանք ունեք, լավ ընտանիք ունեք, լավ մեքենա եք քշում, լավ տուն ունեք, Աստծու չմոռանաք, հենց որ ոչ թե վատ զգաս, նոր սկսես Աստծուն հիշել,
Աստվածունը որ միշտ, միշտ, միշտ վստահենք մեր տիրոջը։ Որտեղ դեն ուզում ա մեր մեր թոյը, հայերեն ոնց ա թոյը։ Հավատարությունը, սուգի։ Աստվածունը սուգի, մենք իրան ամեն բանին հավատարիմ ենք, թե չէ։ Որտեղ Աստուծո խոսքը ասում ա, որ փոքրին մենք հավատարիմ լինենք, դեր նոր մեծ մեզի բաներ կտա, մեծ գործ կտա, բայց մենք պիտի սովորենք փոքրի մեջ հավատարիմ լինենք։ Դամար ամեն օր ասում խնդրում, Տեր, օրդիջ, որմիշ քեզի հավատարիմ լինեմ, մաքուր քո աղջեմ ապրեմ, քեզի նմանվեմ, քեզի ծառայեմ, քեզի փառաբանեմ ամբողջ սրտով, որ դու ինձի տեսնես ուրախանաս իմ կյանքով։ Այդ է իմ ցանկությունը, որ իմ տիրոջ աղջեմ ապրեմ, ոչ թե մարդկանց դեմ ապրեմ։ Գիտեք ինչ, մարդիկ շատ վաղ մուկ տենում են, մգից բիմ են սարքում, համաձայն է։ Ես իմ ես կարամ իմ կյանքից պատմեմ, ես աշխատում եմ, մեքենաներ եմ վաճառում, մեր աշխատանքի տեղը, մի հատ սպահ եղավ, որ մի հատ օգտագործած մեքենա հետ էր եկել, որ կանանք ծախենք։ Ես այդ մարդ կլիենտ ունեի այդ մարդու, այդ մեքենայի համար, այդ կլիենտի հետ գնացինք, որ այդ ավտոն տենանք, ու այդ ավտոյի մեջ ավտոյի վրա ամառվա պարգիշկեք էր ու ձմեռվա պարգիշկեք էր ավտոյի մեջ էր։ Այդ կլիենտը տեսավ, ասեց էր մեքենան ուզում եմ առնեմ, հիմա միջև մեքենան կլիենտին տալը պիտի ուղարկենք սերվիս, որ ստուգվեր, պագրիշկեր, կլիենտ ուզում էր, որ ձմեռվա պագրիշկերքը դնենք, դե փոխենք, որտեղ ձմեռը սկսում ա։ Օրը գալիս ա, որ այդ կլիենտը, հին կլիենտը, այդ ավտոն գավ է գալի, տենում ենք ձմեռվա պագրիշկերքը չկա, ավտոն համարվա պագրիշկերքի վրա էր։ Ես սաղին հարցեմ, ուր են է ձմեռվա պագրիշկերքը, այդ կլիենտը տեսել ա, ուզում ա վեկալի։ Այդ սովորողները, որ մեր մոտ նոր են սկսել աշխատանքի սովորումը, ասում ա, ես անցյալ շաբաթ բերեցի, դրեցի ըստեղ, ինձի հետ են ասել։ Ես գիտեմ, որ այս մեր գործները հին վեշերը վեկալում են, տանում են իբեյով, ծախում են, որ կողքից մի քիչ փող աշխատեն։ Ես սրան ասում եմ, սրան չեմ ասում, բայց իմ կողքին եմ ասում, ես 100% վստահեմ, որ ինքը վեկալել ա, ես էլ հերթում ա, ասում ա, չէ, ես չեմ վեկալել, են էլ ասում ա, չէ, որ չէ, տեսեր չեմ կան ասում, ով ա վեկալել, ոբշեմ ինչ եմ ուզում ասեմ, ես կոմ, են կոմ գնացի, փնտրեցի, միջև իմանանք, ուր են էք ձմեղա պագիշկեքը։ Այդ կլիենտին ասեցի, գիտես ինչ, ես որ ես չեմ կարա, այդ մեքենան ձմեղա պագիշկեքով տամ, դու գնա, ես կփոցեմ քո համար այդ փնտրեմ այդ ձմեղա պագիշկեքը։ Մյուս շաբաթ, երկու շաբաթ օրը, գնում եմ այն աշխատողի մոտ, ով որ այդ հին մեքենան տվել էր, թազել էր վեկալել, ես հարցում, կարաս ինձի ասես, այն հին մեքենան որ եկել էր ձմեղվա ու ամառվա պագիշկեքի հետ էր, ո՞ր են ձմեղվա պագիշկեքը, ասում ա, այդ կլիենտը, որ թազա ավտո էր առել, այդ ձմեղվա պագիշկեքը բերել էր, որ մենք իրա թազա ավտոյի վրա դնենք։ Օրո, ես էլ ասեցի, ես ինչ բան, 100% այդ մոմենտին, եթե որ երթվայի, չէ ասի, արի 100,000 օղի վրա, ինքը վեկայելա, ես կրված էի, 100,000 օղի վրա պատրաստ էի մոմենտին կրված գայ, բայց որ չիմացա, որ այդ կլիենտը հետա տարել ու ոչ թե իմ աշխատողներն են գողացել, ընենց ինձի վատը զգացի, կեղտոտը զգացի, ասեցի, Արամ, պարգիացա դու հիմի լինեի միրանց տեղը, ուրիշը քո վրա շատ ամեր, դրա համար ինչ եմ ուզում ասեմ, առանց իմանալու եկեք մտքից փիղ չսարքենք, առանց իմանալու չերթվում չտանք, առանց իմանալու 100% իմանալու մարդկանց մեղավոր տեղ չհանենք, մեղավոր չհանենք, այդ
իմանանք 100%, իսկապես, այդենցա, քու աչկերով տենաս, այդենցա, որ նոր ասես, հա, տենցա, իրան գողացել եմ, կամ չեմ գողացել եմ։ Դե այդ հետո ասուս ներելություն խնդրեցի, որ սխալ մտածել եմ, սխալ մարդկանց անվանել եմ, ու տերը դրանց հետո էլի սիտուացիա պահեղավ, որ ես մի բան է ուզում ասել, հետո մի անգամից Սուրբ Հոգինիցի սովորցեց, Արամ, դու 100% գիտես, որ ուզում ես ասես, ասի չէ, 100% չգիտեմ, ձենս կկտրեմ։ Շատ կարևոր է սովորեցից մեկ-մեկ ձենես կտրել են։ Շատ կարևոր է ոչ թե մարդկանց ուզում ենք, գնանք առաջացնենք, այս անենք, ուզում ենք այն անենք, սաղին, մեղավորի տեղ անենք, սաղը վատն են, մենակ ես եմ լավը։ Չէ, եկեք Աստծուն հարցնենք, էլի, ու Աստծուն դպրոցը գնանք, որտեղ Աստված ամեն մեկի հետ տարբեր դպրոց է գնում։ Աստված, բայց հավատն բանը համբերատար է, Աստված ասում է, արի, դու պիտի ընթաս առաջին դասարան, դու արդեն երրորդ դասարան գնա, էլի երրորդ դասարան, մենք չենք կարա, ասենք, չէ, ես ուզում եմ առաջին դասարան, ես թողեմ 10-րդ դասարան, այտենց տեսել եք, շատ վաղ ֆունդակիտները, բայց շատ վաղ էլ մենք պիտի հլը սովորենք, մեր դասարանը դասը մտցնենք, նոր սովորենք, առաջ գնանք։ Ինչ եմ ուզում ասեմ, ես դեզ ինչ ներկայացա, ես Արամն եմ կներ, Քիմիանը կա, մենք փոքր երեխա ունենք, նորը երկու ամսական է մեր բալիկ, Աստված մեզ բալիկ նվիր է, ու Փարք Արսուն ամեն, ու ծննաբերելու վաղ, ես իմ կնոջ կողքն եմ եղել սաղ ժամը, ու որ այդ սաղ պահը ես իմ աչկերով տեսա, ինչ ցավը իմ կինը տանում, ես այդ սաղ տեսա, ռեսպեկտ ունեցա իմ կնոջից, ռեսպեկտը ոնց է ասում այդը, հարգանք ունեցա, ասեցի, այ կանանք իսկապես ուժեղ են, էլի, Փարք Աստծուն, որ ես կին չեմ, որ ես տղամարդ եմ, թե չես դեց ուժեղ չեն կարա լինել, ինչ եմ ուզում ասեմ, այդ ամեն ինչը, որ տեսա, դայցեք ասում, ամեն երեխեն, ով որ 15-16 տարեկան չափահասում դառնում է, պիտի տենա ոնց են մամաները երեխեք ծնում, որ իրանց մայրիկներին հարգեն, որ տենան ինչ ցավը իրանց մայրը իրանց համար քաշել, որովհետև շատ վաղ մերը ով է, ասում են, հերը ով է, բայց ասում խոսք ասում է, հարգիր քո ծնողներին, հարգիր քո հայրին, հարգիր քո մայրին, որ լավ, օգնված երկանք կյանք ունենաս, բայց որ ասում խոսքը, հա, այտենց, բայց որ քո աչկերում է տենաս, ինչ ցավ է տանում քո մայրը, բաբշե դու քո մայրին ձեռներիդ վրա պար կտաս, որտեղ ինքը արժան է, ամեն, Փարք մեր Աստծուն մեր մայրերի համար, Փարք մեր Աստծուն մեր կնոջների համար, Փարք մեր Աստծուն կնոջ արմատի համար, Հայաստանում չգիտեմ, հիմա ես 10 տարեկան եմ, որ եկել եմ Գերմանիա, 25 տարի ասենք մնում, ես հայկական այն ոնց ժարոնգները, այն հայկական օրենքները չգիտեմ, որտեղ մի վաղ մի հատ տղա ասում ա, ախպեր, իգտել ա հոգևոր, ասում ա, մի անգամ ես իմ ընկերների մեջ ասեցի, որ ծննաբերության վաղ կնոջ հետ եմ եղել, մի հատ ասում ասեց, թարս նայեց ինձ ես, բայց ճիշտ ասած, կապ չունի, մարդիկ ուզում ինձ թարս նայեն, թարս չնայեն, ես ասում եմ ինչ որ, ես իմ աչկերով տեսել եմ, իմ սրտով զգացել եմ, ուզում ասեմ, որ եկեք ոնց է, մենք կին Արմատին հարգենք, էլի, ոտ ասում ոսկ ասում ա, կին Արմատին, սիրիր չէ, հարգիր քո ամուսինին, բայց ամուսինեն թող սիրի իր կնոջ, էլի, ճիշտ ասում ոսկ ասում, Աստված սխալ բան չի ասում, որ կարդում ենք, մեր սրտի վրա ընդունում ենք, գիտենք, որ ամեն պահին, որ մենք գտնում ենք Աստծո խոսքը, տոշնի ճիշտ տեղը մեզ կպտում է։
Հա, որ մեր երեխուն ցած մեկ-մեկ նայում է, դենում է չի կարող խոսալ։ Այո, ասում են երբ այս երեխան սկսում է բերել խոսալ։ Ասում են մեկը մի տարի է, այն տարեկանով է խոսում, մեկը երկու տարեկանով է կարող է խոսում։ Ու շատ վաղ այդ բանը համեմատում են Աստծո ու իմ հարաբերության հետ։ Որովհետև որ իմ երեխան սկսի խոսանը ու իմ երեխան սկսի իմ ձայնը ճանաչելը, դրա համար ժամանակ է պետք, օրինակ մի տարի կամ երկու տարի։ Բայց շատ վաղ ասում եմ, երեխան բեբիա մեծացավ, սկսավ խոսալ, սկսավ իր ծնողների ձայնը լսել, բայց մենք հավատացյալներ քանի տարի է բախտալինում հավատացյալ ենք ու Աստուծո չենք լսում։ Քանի տարի է հավատացյալ ենք Աստուծո չենք կարող տարբերել։ Ինչի՞ց է կախված։ Իմ համար դա հայտություն է, հենց իմ համար, որ ինչքան շատ երեխան ծնողի հետ շփվում է, այդքան շատ ձերը սովորում է։ Նույնպես Աստուծո հետ, ինչքան շատ ես Աստուծո խոսքը կարդամ, ինչքան շատ Աստուծո խոսքը թույլ տամ իմ սրտի մեջ, ինչքան շատ ես Աստուծո հետ շփվեմ, այդքան շատ կսովորեմ Աստուծո ձայնը լսել ու տարբերել։ Որտեղ Աստված ասում է, ես ձե բարի հովիվն եմ, որ հովիվը որ իրա ոչխարների կանչում է, դուք տեսել եք այդպես վիդեոներ կամ տեսել եք ձեր կյանքի մեջ, ոնց են ոչխարները իրանց հովիվի ձայնին հետևում։ Պիտի զարմանալի բան է, մետեր ասում է, ես ձեր բարի հովիվն եմ, ես էլ եմ ձեր հետ ուզում խոսամ, ոչ թե մենակ դուք գաք ձեր աղոթքը երկու րոպեվա մեջ անեք ու թողեք գնա։ Այ ես էլ եմ ուզում ձեր հետ շփվեմ։ Պատկերացեք, ով երեխա ունի, հիմի կարա պատկասի, ով չունի կունենա։ Հիմի դուք ու երեխուն ասում ես, գո երեխի քույրդ խոսած, պա ոնց ես, լավ ես, ես գրացի հաջող։ Այդ թվա դու սպասի հարցերի պատասխանեմ, ոնց ես թողում գնում, բայց չես հարգած չունես իմ հանդեր։ Դու հարցեցի պա ոնց է, բարի եղի, լսի ես էլ դրան քեզի պատասխան ասեմ, ես էլ եմ ուզում քեզի ասեմ, որ ես քեզ սիրում եմ, տղերս։ Այդպես է մեր Աստված։ Աստված ուզում է, որ մենք իրա ժամանակ վերցնենք։ Աստված ուզում է, որ մենք իրա մեր կյանքի մեջ առաջին տեղը դնենք։ Աստված ուզում է, որ ամեն ինչ երկրորդ տեղը լինի, առաջինը Աստծո ձայնը սկսենք լսենք, մաքուր ապրենք, որ Տիրոջ ձայնը լսենք, մաքուր ապրենք, Տիրոջ հետ շփվենք, ժամանակ վերցնենք Աստծո խոսքի մեջ կարդալը, ժամանակ վերցնենք աղոթքի մեջ լինելը, ոչ թե երկու րոպե եկանք Աստծո մոտ ասեցինք, Տեր օգնի այս օրը, շնորհակալ եմ այս օրը համար, հաջողություն, ամեն։ Այ ոչ, ամբողջ սրտով ասեք, Տեր, ինչ ես ուզում այսօր ինձ ասես։ Ես էլ եմ սովորում, այն չի, որ ես իմի Աստծո ձենը 100% գիտեմ, չէ, ես էլ եմ սովորում։ Ու ես ցանկանում եմ, որ ամեն հավատացյալը, ով որ կոչվում է Աստծո զավակ, որ կարանա Աստծո ձայնը լսի, որ կարանա Աստծո ձայնը լսի։ Այսօր որ մենք երեխուն ման ենք գալի, ես մի հատ ծանոթ ունեմ, ինքը ասում է, Սուրբ Փոքին ինձի բացում է, որ ոնց գնամ, ձախ գնամ, ուղի գնամ, թե աջ գնամ։ Ինքը ասում է, եթե մի բան գտնում, ման ես գալի, ու չի գիտես ոնց, որտեղ գնաս, ոնց գնաս, Աստծուն խնդրի, Աստված գասի, ձախ գնա, աջ գնա։ Ես էլ այսօր որ երեխուն ման ենք գալի, ասում Տեր, հիմի խնդրում եմ, ուզում եմ քո ձայնը լսեմ, ոնց գնամ, ձախով գնամ, ուղի գնամ, աջ գնամ։ Բայց պատասխան չունեցա, ես ձեզի պարզ ասում եմ, բայց Աստված ժիվոյ Աստված, Աստված ոնց են այլ ժիվոյ Աստված, երկենթանի Աստվածա, որ մենք Աստուն Աստված է մեզի ստեղծել, Աստված խոսում է, պրոստե պրոբլեմը մեր մեջ է, որ մենք չենք լսում։ Ընեն չի, որ Աստված մեզի չի սիրում, Սատանան գալիս ասում է, դու մեղքի մեջ ես ապրում, դու ես, դու են ես, չէ, ես
Աստու սիրո զավակն է, պրոստը ես քիչ եմ Աստու հետ ժամանակ անցկացնում, պրոստը ես Աստու ձայնը հենց չեմ սովորել լսել, պրոստը ես Աստու ձայնը չեմ սովորել հենց տարբերել իմ մտքերի հետ, սատանայի միտքը 99% կարամ տարբերեմ, ամեն վատ միտքը սատանայի ձայնը կարամ տարբերեմ, բայց Աստու միտքը ու իմ միտքը չեմ կարող 100% տարբերեմ, դապա ես ուզում եմ սովորեմ Աստու ձայնը լսեմ, որ Աստու ձայնը լսեմ, Աստված իմ հետ ավելի շատ կգործի, նույն է քո հետ եղբայրս քույրս, դա համար ի՞նչ է կարևոր մեր հավատացյալ կյանքի մեջ, ոչ թե որ մենք ասենք ամենտեղ քրիստոնյա եմ, հավատացյալ եմ, խաչը կախենք կամ խաչ դնենք մեր մեքենայի մեջ կամ խալին կախենք մեր տան մեջ, չէ, դրա մեջ չի, որովհետև եթե դրանով լինեն շատ վաղ մարդիկ, ով որ դրանով են ապրում, ուրիշները անհավատները ասում են, սրանք չեն իրանց, որ հավատացյալի տեղ է դնում, սուտի հավատացյալներ, մեղքից չեն հելնում, իրանք ասում են հավատացյալ են։ Եթե առաջ եմ խոսում, ասեք, եթե դա համար շատ կարևոր է, որ մարդիկ մեր արածներով, մեր խոսքերով տեսնեն մենք ով ենք, ոչ թե մենք ասենք մենք հավատացյալ ենք, այլ մարդիկ տեսնեն ասեն, այսի լավ մարդ է, իրա մեջ Աստված ապրում, իրա մեջ Իսուսն ապրում, որ այդպես լինի, դուք մարդկանց համար աղոթեք, մարդիկ դժվեն, Աստված կգործի մեզանով, որ մենք այդպես ապրենք, ձեզիս ինձի բոլորի ձեզիս կոչը մարում, որ առաջին տեղը դնենք մեր կյանքի մեջ մեր Աստծուն, առավոտ շուտ հելնենք, կամ չունի, ժամը 5-ին ես հելնում, 6-ն ես հելնում, սովորի մի շաբաթ 5 րոպե առաջ շուտ հել, 5 րոպե շուտ հել, ու այդ 5 րոպեն Աստծուն լինի, 5 րոպե սովորի Աստծու հետ ժամանակ անցկացնել, մի ամիս խորհուրդ եմ տալիս, խորհուրդ եմ տալիս, չեմ ուզում ասել, պիտի անեք, այլ խորհուրդ եմ տալիս, փորձեք, որ գործի առաջ, դասից առաջ, 5 րոպե շուտ հել եք, ես 5 րոպե ներկա, այլ ճիշտ ասեք, ժամ թե քիչ ա, քիչ ա, դա բայց եկեք քիչով սկսենք, էլի չասենք, մենք համար քիչ ա, մենք վիժապ առաջ ենք, չէ, եկեք 5 րոպե շուտ սկսենք, եկեք խոստանում տանք, ասում, ոչ թե մարդկանց, այլ ասում, բայց Աստված ասում խոսքի տուր, ավելավ կատարի քարծե խոստույ, որովհետև մի օր կարող է չստացի խոստանալը, չի ստաց, ասում եմ մաքուր չես ընդ, դամար Աստված ասում խոսքի տուր, մի երթվա, ավելավ սկսի գործով, 5 րոպե եկեք շուտ սկսենք մեր ոտքից հելնելը, մեր քնից հելնելը, ու 5 րոպե Աստու խոսքը կարդալ, մեր Աստու խոսքը կարդալ, ինչի համար, ոչ թե որ Իսուսին, որ ոչ թե սովորենք ինչ ա խոսքը ասում, այլ լսենք Տերը ինչ ա ուզում մեզի ասի, լսենք Տերը ինչ ա ուզում մեզի ասի, 5 րոպե շուտ ելնենք, էդի մի շաբաթ, եթե չէ, մի ամիս եմ ասում, մի ամիս ամեն օր 5 րոպե, եթե մի ամիսը հասցնենք, կարանցանք ամեն օր նեմեցական ռեժիմով 5 րոպե առանց մի վարկյակ ուշանալով, առանց մի վարկյակ պակասացնելով, էդի ամիսը անցնենք, 5 րոպեն սարքում ենք 10 րոպե, ամեն, ես ճիշտ եմ ասում, էդի մեր հոգեկան կյանքի մեջ շատ մեծ աճ կբերի, շատ մեծ աճ կբերի, ու մի բան էլ ասեմ, չի գիտեմ, դուք լսել եք այդպես ուչենյա, սովորում, այդպես դաս, լսել եք, ասում են, մարդ պիտի ամեն վաղթ, որ հելնում է աղոտքի Աստուծոտ լինի, միշտ նույն ժամի հելնի, օրինակ ամեն օր ժամը 5-ին կամ ժամը 8-ին, որովհետև Աստված քեզի այդ ժամին սպասում է, ու այդ
որ ես լսեցի, ասացի, ես էլ եմ ուզում փորձեմ այդպես անեմ։ Ճիշտ եմ ասում, մի օր մաքսիմում 2 օր այդպես արեցի, որ ժամը 5-ին հելնեմ, ասում հետ ժամանակ անցկացնեմ, 3-րդ օրը քնած մնացի, 4-րդ օրը չհելա, 5-րդ օրը բաբշե քնած մնացի, ու իդայից հետո ինձ վատը զգացի, որ ես չեմ իմ աշխատանքը կատարել, որ ես իմ պարտականությունը չեմ կատարել։ Բայց ես ասում եմ, Աստված միշտ է քեզ սպասում, ոչ թե հենց այդ ժամը 5-ին, ոչ թե ժամը 6-ին, ոչ թե ժամը 7-ին, Աստված ուզում է քո հետ 24 ժամ ժամանակ անցկացնի, Աստված ուզում է քո հետ 24 ժամ շփվի, Աստված ուզում է քո հետ 24 ժամ քո հետ լինի, ու որ եթե չստացվի մի օր 5 րոպե առաջ շուտ ելես, քեզ մեղավոր մի զգա, Սատանան փորձելու է քեզ մի մեղավորի տեղ դնի, Սատանան փորձելու է ասելու, տես դու էլի չկարացար, դու էլի ընկար, բայց Իսուս ասում է, Սատանային հեռու տվեք, Իսուսի անունով թող Սատանան գնա, որովհետև մենք ապրում ենք ընդհանուր դե գնադը, հայրեն գնադը, մենք ապրում ենք ողորմությունով, եթե այսօր 5 րոպե առաջ շուտ չստացավ հելնելը, ոչ մի բան, իրիկունը ժամանակ ունես, 5 րոպե ասում ես ժամանակ անցկացնես, ինչի համար եմ ասում, որովհետև ասում եմ, մենք մոտ որ մեր զավակը ծնվավ, Աստված մեզ բալիկ նվիրեց, ու ես էլ չէ գիշերները սկսավ, որ չեմ քնում էլ գարկի, կամ աշտիրցս արդեն երևում է, բայց ինչ եմ ուզում ասեմ, էլի չկարացա իմ ժամանակը պահեմ ամեն առավոտ, որտեղ շատ հոգնած է, ճիշտ հնաճիշտ, ու Սատանան ուզում է ինձ այդ մտքեր ուղարկի, տես էլի չկարացա քո Աստծո ժամանակը պահես, բայց ես ասում Սատանան գնա, իմ Աստված ինձ սիրում է, իմ Աստված ինձ ներում է, իմ Աստված ինձ հետ է, իմ Աստված ինձ օգնում է, ու պեչի որ օրենքի տակ ապրեմ, ամեն օր ասենք թե ուզեմ չուզեմ պիտի անեմ, ինձ իմ միտքը հասկանում ինչ նկատի ունեմ, որտեղ գիտեք ինչ, կարան այդամ օրենքի տակ ամեն կիրակի պունկտուալնի եկեղեցի, նստեմ, աթոպս տակացնեմ, հելեմ, մթամ աղոթեմ կամ աղոթեմ, թողեմ գնա, բայց Աստծո հետ շփվեմ, ամենավատ բանը այդա, դա մար Աստված ասում է, ինչ ուզում եք արեք, ինձի դրեք առաջի տեղը ու ինչ անում եք սրտած արեք, ոչ թե ստիպողական մեր Աստծո հետ շփվենք, շատ վաղ լինում է, հիմի պիտի Աստվածաշունչը կարդամ, շունչմանին չեմ կարդացել, հիմի պիտի աղոթեմ, հիմի պիտի ես եղբայրը ներեմ, հիմի պիտի եկեղեցի գնամ, այլա պիտի ով մի է ապրեք, եկեք չանտեք, սուտի հավատացյան չլինենք, մաքուր սխտով հավատացյան ընենք, Աստծուն սիրենք, ինչ որ անում ենք, սիրով անենք, որովհետև պիտի ով ենք չելի, նույն բանը, որովհետև Աստված ասում է իր խոսքի մեջ, ինչ որ անում ես, քո սրտած սրտով արեք, ամեն, ես ուզում եմ ասեմ, որ Աստված ձեզ շատ շատ է սիրում, ինձ էլ է շատ սիրում, մի անգամ մի եկեղեցում է, էլ ինձ խոսքի ասում, չեմ անում, մեկը ասեցի Աստված ինձ շատ շատ է սիրում, մեկ ասեցի գիտեք հի, որևէտե ասեցի լիքը մազեր ունեմ ջանիս վրա, գխիս վրա, մազոտ եմ հայրեն, փրչոտ եմ, լավ, տես ասեմ, որտեղ Աստված ասում ա, ամեն բոլոր մազերը հաշված են գլխիդ, ասում Աստված ինձ ինքան շատ ասիմ, որտեղ ինքան մազեր ունեմ, եղբայր, սպասի, սպասի, եղբայր, մի հատիկ մեծ մարդ գար, ինքը ասեց իրա տարակ գլխի վրա, տեսավ մազ չկա, ասեցի, եղբայր ջան, Աստված քեզ էլ ասիրում, գլխի մազ չկա, բայց ինքը քեզ էլ ասիրում, քեզ էլ ասիրում, Սաղս է սիրում էր Աստված է, Աստված իսկապես
շատ ամ աստծա ու ես վերջի միտքս էլ ասեմ ձեզի որ ջիրան եւ պանել վերջի միտքս էլ ասեմ այդ ամեն ինչը ինչ որ մենք ուզում ենք անենք կամ ինչ որ պիտի լինի այդ իսախ մեզանից է կախված մեր որոշումն է մենք պիտի որոշում կատարենք որ կարողանանք աճենք մենք պիտի որոշենք որ ուզում ենք հիմի աստուհի ժամանակ անցնենք թե չենք ուզում աստված մեզի ոչ մի անգամ չի սիրի դրա համար շատ կարևոր է որ արթուն լինենք որոշում կատարենք տիրոջ համար ու դիրեն դերը մեզի ուշ կտա կոգնի կողնի որ մենք առաջ գնանք այդ այն ցանկությունը Թող Տերը մեզ բոլորին օգնի, շնորհակալություն հայտնում, որ իրոք ունեի իմ մտքերը ձեր հետ կիսեի։ Հուսով եմ մի բան հասկացաք, հայերենով ես, որովհետև տունը Բագրատին ճանաչում եք, Բագրատ Վենչյան, Արտուր Սիմոնյանի եկեղեցյուն, Բագրատը իր օգնականն է, ինքը հայերեն է խոսում, անգլերեն լավ թարգմանում է, բայց ես իրան շատ-շատ եմ սիրում, որ մանավատ որինքը քարոզում ա, որինքը քարոզում ա, երկու ժամ կարաս իրան լսես, կատվուտը երկու վարկյան անցավ։ Ինչի՞ եմ ասում Բագրատի պահով։ Ինքը, որ սկսում ա, ռուսերեն խոսա, ասում ա, «Յա, ռուսկի, վաշի, կանցե, но оно она не понимаю не знаю простите меня отецэр мьесэ мас гор ете хайерено биман энче масэ нэрэмцунэ хэтрум германэнэн эн хамар хэшна ворде германэнэн шипфун амэдор байц парк марасун асвацо болорит огни лаборошу кагарэг вахманиц ингеропе шут сагэс хэлэнг асвэ жаманаганс кэстэк соборэ Amen. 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 Das was geschehen macht mir das so. Schau. Schau da weg. Kaum eine Kühle bei Uli Eli Bam Rasse du so wenn nicht. Bekaitschen also wenn nicht. Aber Ինքը հյուր չէ, ինքը մեր ախպերն ասել է, հյուրերից է դուրս։ Այդ եմ ասում։ Ես քեզ դավ եմ ճանաչում, դու ասես։ Հետո ախպերս ես այդ խոսքը տակ կասի։ Մենք ուզում ենք առաջին դառնալ ասել, չէ՞։ Առաջինը ասեմ, Աստված ես սարիգոր, մի մեզ է դույնդես, պարդ մեր Աստծու, որ Աստված օգնեց մեր ճանապարհը, եկան ձեզ տեսանք, ուրախացանք, Ճիշտ ասեմ, որ այո, իրոք որ երեխեն ասեն գոյնը, աղոտք է, որ դրանաս այդ աղոտքանի սենք աղոտքը, բայց իսկ այնքան հանգիստ է, այնքան էրել ատենց պահեր, որ մի բան պատահում աստված նվիրում են սոսը, նվիրում է հանգստություն, սիրտը հանգիստը, ինչ եմ ուզում ասեմ, ուրեմն կարող է եղբայր մերիկը լսել եմ մեր ոզվը ֆերում ես հետ վկայությունը ասել է, բայց այդ իրենց իրող, որ ես պատմում եմ մարդկանց, անհավատ մարդկանց, ասում են այդի անհնարին է, դեզ բան հնարավոր չի, ասում այո դուք ճիշտ եք, ձեր համար հնարավոր չի, բայց Աստծո համար ամեն ինչ հնարավոր է։ Ուրեմն մենք ընտանիքով, ես, կինս, տղես, աղջիկս, այդ մենք հոլանդիա, այդ ճանաչում եք Եկեղեցի Էմիլ Արամանել Էմիլ չէ Արամի Էմիլ չէ Հայրո Արմելո Արմելո Տեին Այդ չէ միոր ես եմ ռուլի Գերմանիայում 30 ավտոմանիկա դեպի Նորդոր դեպի Հոլանդիա որ եթում ենք դրած էր զնակը նշանը որ 100 Տեղես ասնում պապակ կամած կշեք, ես էլ արագ է հիշում, ասի արամ ճանշան, գիտես կիչ խոսել է, աղթոր ես, աղասեց պապա, այն կան գոզենայի կեզի բրնեին, բայս չում ուծ է ես, բայս գիտեք չէ, չոր մարդու բերիս դու սալ կարում,
Это все слышно в духовном мире. Только наш Харусар лесный. Если Асина дура, и маме цангиз дыкше, то если вы что-то читали на стене. А сам к Воландзе, егерец и певец Моторопес Ирекжан, перцав, и на ингету. Артен Воландзе из Дусеканг, или в Хауре. Кишнафа Хасис Бачи. Հոգները մետ հավորը կշելով, միքից առակ կշելով, առակ ասրեցի 160, 160 եթե միցս միատ մեկենա լուսով նշանատարը, որ ուզումային ծանցնանք, ես էլ կաշում են աչ, մեկ է գերվումա, որ ինձի բիթե, մտամ ինձի հետելի, առումի ասերի, Ավտոբան փորից արեմս։ Քաշեց աչ, ես էլ աչ կանգնա։ Ուզում էի մեքենայի ճիշտնեի, ասեց, այն, լուսամուտը բացեցի։ Լուսամուտը բացեցի, ինձ ասում են գերմաներեն սամոլյոտի պրավե, ասեց սամոլյոտը պրավա չունեմ, մեքենայի պրավե, պասպորտը, Ասու ես է պասվորդս մեկենայի մեկել այդ բաղորդական իրավունքս։ Հվեցի հիմա ասումա, ինչքան էր առակ գալ, հիմա սատան են միմ կատալ է, ասատ հավոր էր գալ, բայց սուրպոգին ասումա, ճիշտն ասա, ասում 160 էի գալ, որտև սուրպոգին միանք այս միտ տվեց։ Չէ, որ իրանք կարվակ ես նկարացել, կամ ինչի մար ես, դու ասում ես ոնց եմ ընտարասել, դու ասում ես ասում ես հավատացել, բայդ ես սուտ եմ ասում, եկ չի բր մի գործել իմ ասացի հետ։ Բայց դու գիտեք ասումանք, որ ձեզ բրնեին Հոլանդիայի, ինչ պտի դուք վճար էիք ասումանք, ասումանք, որ ձեզ բրնեին Հոլանդիայի, պտի տեղում 1400 եվրոպով, 3 ամիս բաղորդական իրավունք տեկալում, և 3 պունկտ, ու երկարուս ավտոյությու, բայց որ քանի որ մենք Գերմանիայում են, քեզ իմը հասնում են 900 շտրաֆ, 900 եվրո, 3 ամիս էլի բաղորդական իրավունք տեշարվում են, պլյուս 3 պունկտ, ու սա թղթերը տեկան, ու գնում այդ մետ հոլոցեսկի մեքենայի մեջ, աղջիկս ասում պապա, ու մենք սպասում, խեն նստել, բարեք աղոտ քանը, սկսանք աղոտ քանը, 10 րոպե, դեց աղոտքի մեջ էին, մեկ էլ եկավ, սենց ասես, լուսամոտը դինչացրա, լուսամոտը ինչացրեցի, սենց թղթերը սաղտարեսա ձևս, չէ, ասեց էլ բագաժնիկը բացի, իմացավ, թե նարկոցիկ բան են տանը, բագաժնիկը բացեցի, որ շուկարը ինչ կտավ, ասում եմ, ես դակումենտները վեկալ է, ու գնա, որ մյուս անգամ բրնեն, ձերծես չես պացում, չես պատկերած, դեն դրոբեք, այդ մի երմանի, վերլոր ջուր դրխիս լծեն, ինչ նորախությունը, ասում ես պատնեն մարկանց, ասում լսի, այդ արարության տակ դոքեզ կայնասնեն, դիտե աստու շնորքն է, դի մարդ կայն անհնայդ, աստու շնորքն է, պարկ են տարի մեր աստում։ Ես այդ մի անձար շապակետ ոտ ենթայի շնարություն, բտի կատներ կա, բտի կանդեին, մի անձրել հարկարի, հետս է իմ հարևաննա, ռուսա է լինա։ Ասում եմ ժենյային, ես աղոտք եմ արել, կտենաս, որ անձրև չի գալի, ու է դրոպե անձրև ասկարի, ասում բայց էլ եմ միրով մի տրասի, հիմա ես էլ եմ աղոտքան, եվ իսուսի զորավոր ավանով, որ ոչ մի անձրև չի գալի, ինչ եմ եմ Դենում ենք նոր անձրեկացոս, ես այդ ժենյան, աստված ինչ հզորը, պարտ մեր աստված։ Պարտ գրոչը սիրելներ, ավտ է ասես կարմը ջրը, այդ
Adam եղբորը պիտի ժամանակ տան, եթե երկար չի է, կարճա է, Ասեն, որ աստված իչ գործերը կատարում արդու համար, եթե մարդ նասան լինի։